Նապովյան եւս մեկ հարց, ուրեմն մամուլում տեղեկություն կա, որ ԲՀԿ ֆրակցիան պատրաստվում է Լուսավոր Հայաստան կուսակցությանը մինչև անգամ դատի տալ։ Ինչպես կմեկնաբանեք նման որոշում կամ քննարկում ձեր կուսակցությունում եղել է։ Ոչ, չի եղել, դա առասարակ կուսակցության նույնիսկ որակարգի մեջ չկա, որովհետեւ դա այն հարցը չի, այն հարցերի դասին չի դասում, որ կուսակցությունը դնի քննարկի։ Ոչ, դա գիտեք, եւս մեկ անգամ կրկնեմ, ես Անդրանիկ Մանուկյանի 3 տարվա քաղաքական եւ իմ արձագանքը դա մարդկային արձագանք է մի մարդու, որի աչքով տեսել է, թե ինչ արել է ժողովրդի համար, մեր ժողովրդի համար, Հայաստանի Հանրապետության համար, Անդրանիկ Մանուկյան։ Իսկ ինչ ուղղաբերում է այդ ասեկոսներին, դա այնքան դա այն հարցը չէ, որը պետք է ինչ-որ տենց կուսակցական քննարկի, եւ չի էլ լինի, կարող ենք ասել, որ չի էլ քննարկի։ Շնորհակալություն, այսքանը, պարոն Աբովյան։